Parilui Sireliner, Aisor Giragi Mek Hulisi Aravodun, Derunagan Agotkov Gaskasing, Hususain Amerigai Arev Median Temi, Azgain Arach Nortarani, Girak Noria Gronagan, Zrakira. Այժմ լսենք կրոնական ժողովի ադենաբեդ և ասկային առաջնորդարանի Քրիստոնեական թաստիարագության պաժանմունքի վարիչ կերաբադիվ դեր միրոն ձայրակույն վարդաբեդ ազնիկյանի որվան հատուկ հոգևոր խոսկը։ Մի դիղրգեմ այն ժամանակ իմ կաղհաներս, որբեսի կաղեն ծորենները և որոմները, որոմները հավակեն և այրելու դան, իս ծորենները հավակեն և աշտիմարաներուս մեջ ժողովեն։ Ասվազորդիկ Մեսյա և ազո ոձյալը Քրիստոս եգրավոր իր առաքելության ընթացքին Ասպածային դիշմարդությունները ժողովրդի սրդին մոդիկ եղող օրինակներով, արագներով գխոսեր, որբեսի անոնք լավ ըմբռնեին, հասկնային ասպածային դիշմարդությունները այդ փոքրիկ արագներու միջոցով։ Եվ այսպես եկնքի արքայությունը, այլ խոսքով մարդու հոգի փրկությունը, ասվածային ճշմարտությունները ընկալելու, ապրելու և իր գործերով ցույց տալու առաքինությունները Քրիստոս արագով մը բացատրեց, մատնանշելով և շեշտելով մարդու նկարագրին, մարդու աբաշխարության, մեղքի, զղջումի, առիթ տրվող այն ասվածային նախախնամ սիրույն, որ մարդը արժանացած է։ Այլ խոսքով, Քրիստոս իր միտքը բարձրացնելու համար հետևյալ արագը պատմեցելով, սեմնացանը իր արդին մեջ ծորեն, բարի սերմ սերմանեց։ Եվ ժամանակ անցավ, և ապա իր ձարաները եկան ևսին իր դիրոջ այքեբանին, սեմնացանին, որ ծանած էր սերմերը, դերսին, չէ որ թուն պարի սերմ ծանեցիր թաշտին մեջ, ուրգ է եկած է այս որոմը, չար որոմը, և դերը հսավ, չարը, սադանան, կիշերով ծանած է որոմը, լավսին ձարաները, մշակները, երթանք, իչնենք թաշտ, և կաղենք, արմադախի լնենք, այդ չար որոմները
դերը արգելեց, ասելով, ցկեցեք, որ երկուքը միասին աճին, մինչև որ հունցքի ժամանակ, մինչև Քրիստոսի երկրորդ կալուստը, Թատաստանի օրը, այն ադե մի դիղրգեմ հեշտակներս, մշակներս, որ բիրի իչնեն թաշտ, և այն ադեն պաժնեն ծորենները և որոմները, որոմները բիրի խուրցեր գաբեն և նեդեն այրելու որպես ամբետք, իսկ ծորենները հավակեն և զեդեղեն ըստ մարաններուս մեջ։ Եվ լույսի որդի ծորենները պիտի փայլին արքայության սեղաններուն, արքայության աթոռներուն վրա, որպես արեքագներ։ Արդարև Քրիստոսի այս արագը մեր այսօրվա որպես պատկան, այնքան խոսուն, այնքան հարազատ, այնքան գենթանի և ամիջական է, որովհետև ծորենը, որ մեկ պատրաստվի հացը, օգտակար ծորենը, ազդո խոսքն է։ Քրիստոս որպես սերնացան, ազդո ճշմարտության, արքայության, արակինության, ավետարանի խոսքերը կպաշխե, կծրվե, կսորվեցնե և գնեդե մարդոց սրդերում մեջ։ Արդը ասաշխարն է, այլ խոսքով մեր սիրտը, որ աստվածային ճշմարտություններ, Քրիստոսի միջոցով, իր աբեդանանի միջոցով, իր ուսուցումներով կսերմանվի մարդոց սրդերում մեջ։ Իսկ որոմը լուր և մութին մեջ գործող սատանայի չարիկն է, որ մարդու մեջ մտնե անդես կերպով, լրելյան կերպով, բայց ուրգե եկավ այս չարը, մարդիկ կարծնեն, ստեղծագործության առաջին գլուխներում է ծննդոցի, Աստված ստեղծեց աշխարհը դիեզերքը և ամեն ինչ աշխարհի մեջ բարի ստեղծեց, ուրգե սակայն չարը հարաճ եկավ, չարը, մեղքը, մեղսացածությունը, մեղանչումը, ըմպոստությունը, ազդո օրենքներուն, կանոններուն և ճշմարտության լույսին թեմ, մեր մեջ ձվարած է քաղցնի կերպով, որովհետև Աստված մարդս երկու բնությունները ստեղծած է, հոգեկան, հոգևոր, որ բանականությունն է, մտածելու, խորհելու, զադորոշելու, ընդրություն կատարելու ազատ կամքը, և ֆիզիկական, նյութական մարմինը, որ ենթակա է ֆիզիկական դգարությանց, մեղանչումի, հերացումի, ըմպոստության, աշխարհիկ հոգսերով, մոլություններով, հաճույքի դալով ինձինքը, ինքնական կերպով, քաղցնի կերպով, չարը, մեղքը մեր մեջ մտած է։ Մարդուն ճակատագիրը ինձինք գերդելու, ինձինք ըլլալու և ազո ստեղծագործության արարքը իր գադարին, վախճանին հասցնելու մարդու կործակցություն ազո հետ չարը արգելք եղած է, որովհետև մարդուս երբյակ պնությունը, երկու պնությունները հագաթիր իրավութեմ մշտական բայքարի մեջ են։ Եվ դժվար է զադորոշել, զանազանել որոմը և ծորենը։ Քրիստոս ինչ քեղեցկորեն բնության օրինակը բերելով, սեմնահադիգի ծորենի օրինակը բերելով, որովհետև որոմն ալ սեմնահադիգի մեկ տարբեր նյութ մնե հաջարի, վարսագի, քարիի և ծորենի ընտանիքին պատկանող, երբ որ անոնք նոր գծլին, հազիվ թիզմը հասակ կունենան, հերվեն թիդողը, չի նշմարեր, չի գնարսանազանել տարբերությունը որոմին և ծորենին, որոնք իրարուշատ գնմանին, ծորենը օգտակար, իսկ որոմը թունավոր, նույնիսկ եթե գենթանիներ ուդեն գնան թունավորվիլ, անոնց հերվեն նմանությունը
չեն կնազադորոշել։ Այնպես էլ մարդոց զանազանությունը Փարի Արաքինի աստվածաբաշտ մարդուն եւ ոչակորձին արդակնաբես չեն կնազադորոշել անոնց ներքին աշխարը աստված միայն գիտե եւ ինչու աստված չարը արմատախիլ չներ եւ որ մշակները դիրոջ ասին երթան արդ եւ քաղենք ոգենք այդ չար սերմերը որոնի արքիլեցները ժամանակ տվավ ամեսալ աստված ամիջապես չի բաջեր մեղավորը իր մեհերացածը չարին քերի եղողը չարակորձը ամիջապես չի բաջեր ժամանակ գուդա որ անի ներքին հոգեփոխություն ունենա այն ադենը որ աստուծո խոսքը ոբես լույս ճշմարտություն ավդարանի միջոցով կփաշխվի որ այդ անձը գիտնալով լսելով դեսնելով թադելով ճշմարտությունը շեղի իր չար ճամփաներեն իր մոլար ճամփաներեն մոլություններեն եւ վերաթարց կդարե աստուծո նախախնամությունը հայրական հոգածությունը համբերադարությունը արիտ կուտան որ մարդ իր թիմաց գտնվող դժվարություններուն անթրանցելով մարդահրավերները թիմակրավելով քաչությամբ հավատքով կարողանա ինքնին իրակորձել իր ներաշխար իր էույթը ազո էության մեջ խառնել աբաշխարությամբ եւ զղջումով բայց ի վերջո օրը միգի քալ ժամանակը Թադաստանի արթարության ազո քալուստին աշխարի վաղճանին միգի աշխարի վաղճանը միգի վրա հասնի եւ այնադեն դիրոջ տեշտակները իր արաքյանները իր մշակները իր աշակետները տեշտակները միգի քան մանկահով եւ քրանտիներով քաղելու ծորենները եւ որոնները Փարի լույսի որդիները եւ անհավատարին չարակորձները մեղավորները ոբես որոն անոնք միգի հավաքվին եւ նետվին այրվելու իսկ լույսի որդի ծորենները միգի հավաքվին եւ զետեղվին արքայության իշտիմարաներու մեջ ու միգի լա հավերժորեն երջանգություն դիրոջ թեմքը հարադև դեսնելու երանության մեջ ազո միացած ըլլալու ներքին հրջվանքը եւ փառքը ապրին այդ նույն փառքին համար թո ազո սերնահադիկները ազո խոսքը մեր մեջ ավիշ թարնան եւ մենք ըլլանք մտղափեր քրիստոնյաներ չարեն հրանալով եւ փարիին աստուծո զարանելով որովորդյալ եք օրհնել եղերու ավիդյանս ավիդենից Yeah.
Հայտանիս եվս մերյաս, որոց հակավության ոչքով, Կամ թե ոչ էից եղեն, կամ այլ միությանը ասել լինել որդին աստուծո և կամ սուրբ հոգին, և թե փոփոխելիք են կամ ձայն այլերիք, ձայն պիսի սկզով է կաթոլիկ և արաքելական սուրբ եկեղեցիք, բարավոր է սուրբ որ առաջքանը Զավիդյանս, և իր վականելով սրբ երրորդության և մի աստվածության, որ եվ որդո եվ ոգույն սրբո, այշմ եվ միշտ եվ ավիդյանը սարդենի ծամը։ Եվ եվ սաղաղության, ըստեր աչեսում, Հաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանեն։ Այս տարի Սուրպատորույս կահագալ նորին Սուրպ ոծություն դերդեր առամ առաջին կաթողիկոսի ընդրության և ոծման 17-րդ տարեթարցն է։
թե միս Փարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարդիրոսյանի դնորինումով այսօր Գիրագի 1 հուլիսին հնդացը Սուրբ Եվան Մահպադարակին հայրապետական մախտանք պիտի գդարվի թե միս փոլոր եկեղեցիներում մեջ առաջնորդ Սրբազանը պիտի լա Քրեսենտա Հովիդի Հայաստանի ցարակելական եկեղեցվո ծխական համայնքին հետ ու պիտի հանդիսաբեդե Սուրբ Պադարակին եւ հայրապետական մախտանքի արարողության Հավարդ Սուրբ Պադարակի հոգեհանքիստ տեղի պիտի ունենա ազգային առաջնորդարանի Սուրբ Տրդատ և Սուրբ Աշխեն Մադրան Փարերար Ալեքսան Փիլավջյանի հիշատակին նկատի ունենալով, որ երեք դոններ Սուրբ Տրդատ և Սուրբ Աշխեն Մադրան։ Երեք շաբաթ 30 հունիսը մեր եկեղեցվո դոնացույցին համաձայն դոններ Հայաստան աշխարհի առաջին քրիստոնյա թագավորին և Թակուհի Սուրբ Տրդատի և Սուրբ Աշխենի, որ նաև ազգային առաջնորդարանի Մադրան անվանագոչության օրն էր։ Առաջնորդ Սրբազան հորդնորինումով շարունակելով դարիներու ավանդությունը, երեք շաբաթ երեկոյան գիրակմուտքի արարողություն տեղի ունեցավ ազգային առաջնորդարանի Սուրբ Տրդատ և Սուրբ Աշխեն Մադրան մեջ։ Արարողության նախակահեց թեմիս կրոնական ժողովի ադենաբետ Քերաբադիվ Դերմիրոն Ծայրակույն Վարդապետ Ազնիկյան, որ նաև փոխանցեց օրվան հոգևոր պատգամը, ներկային հոգևոր հայրեր և հավատացյալներ։ Հիշեցնենք, թե առաջնորդ Սրբազանին դնորինումով այսուհետև ամեն շաբաթ երեկո ժամը 6-ին ազգային առաջնորդարանի Մադրան մեջ տեղի պիտի ունենա գիրակմուտքի արարողություն։ Կորոնա և Ռիվերսայդ Քավարի Հայաստանյաց առաքելական եկեղեցվո ծխական համայնքի զավակներուն համար այսօր Գիրագի Սուրբ Պադարակ պիտի մատուցվի գեսորեյետ ժամը 2-ին շրջանի Ղբդի ուղափար եկեղեցվո մեջ։ Առաջնորդ Սրբազան հորդնորինումով Սուրբ Պադարակը պիտի մատուցե և պիտի քարոզե Մանտեբելոյի Սուրբ Խաչմայր տաճարի հոգևոր հովիվներեն արժանապատիվ Դերնարեկ ավակ քահանա Փելիվանյան։ Վաղը 2-7 երկու հուլիսին գեսորե առաջ ժամը 11-ին առաջնորդ Սրբազան հորդնորինումով Mission Hills-ի Արարատան Մադրան մեջ առավոտյան ժամերգություն պիտի գդարե և հոգևոր խորհրդածության բահմը պիտի ունենա Մանտեբելոյի Սուրբ Խաչմայր տաճարի հոգևոր հովիվներեն արժանապատիվ Դերաշոտ քահանա Քամբուրյան։ Հայտնենք, որ 5-7-ի 28 հունիսի առավոտուն Արարատան Իգլրակի հիվանդանոցին մեջ հերթական ժամերգություն գդարեց Քրեսենտա Հովիդի Հայաստանյաց առաքելական եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ Դերղևոնդ քահանա Քիրազյան։ Քրեսենտա Հովիդի Հայաստանյաց առաքելական եկեղեցվո հաստիարակչական հանձնախումբի գազմագերպությամբ առաջիկա Գիրագի 8 հուլիսին Սուրբ Պադարակեն ետք տեղի պիտի ունենա թասախոսական ծերնարգմը։ Թասախոսն է Դիար Հարութ Սասունյան, պիտի ներկայացնե ինչ պետք է ըլլա ըսպյուրքի թիրքորոշումը Թուրքիո երխոսության հրավերին նկատմամբ նյութը։ Մուտքը ազատ է և տեղի պիտի ունենա հյուրասիրություն։ Ազգային առաջնորդարանի հասցեն է 6252 Honolulu Avenue, La Crescenta։ Այսօր Գիրագի երեկոյան Universal Hilton Բանթոգին մեջ տեղի պիտի ունենա Հոմենտմենի Նավասարդյան խաղերու հաղթանակի պարահանդեսը ներկայությամբ Հոմենտմենի 37-րդ Նավասարդյան մարզախաղերու բադվո նախագահ Դեր Եվդիգին Գագիկ և Մադինե Քևորքյաններու և դիբար Հոմենտմենական Քույր Մարո Քեշիշյանի։ Առաջնորդ Սրբազան հայրը ներկա պիտի ելա ծերնարգին և պիտի փոխանցե իր օրհնությունն ու բարեմաղթությունները։ Սրբազան հայրը նաև Հոմենտմենի ներկայացուցիչներուն պիտի հանցնե Նավասարդյան խաղերուն առիթով Սուրբաթորիս քահագալ Նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ առաջին կաթողիկոսի օրհնության քիրը։ Երեկեն 7 հուլիսին տեղի պիտի ունենան Հոմենտմենի 37-րդ Նավասարդյան մարզախաղերն ու պարադոնը Բրմինգհեմ Հայեսկուլի համալիրին մեջ Վեննայս։ Փակման հանդիսությունը պարադոնն ու դողանցկը տեղի պիտի ունենան շաբաթ 7 հուլիսին երեկոյան ժամը 6:30-ին Բրմինգհեմ Հայեսկուլի մարզաթաշտին մեջ։ Առաջնորդ Սրբազանը ներկա պիտի ելա փակման հանդիսության ու դողանցկին և պիտի փոխանցե իր պատգամը և օրհնությունները։
Գշարունակենք լուրերու հաղորդումը։ Երկուշաբթի 18 հուլիսի երեկոյան Glendale High School-ի սրահին մեջ տեղի ունեցավ Վահան և Անուշ Շամլյան ազգային վարժարանի 6-րդ և 8-րդ գարկի աշակերտներու հանդեսները առաջնորդ սրբազան հոր հովանավորությամբ։ Առաջնորդ սրբազան հայրը ներկա եղավ 8-րդ գարկի շրջանավարտներու հանդեսին և փոխանցեց իր օրհնություններն ու հաջողությամբ մաղթանքները։ Ներկա էին ազգային վարչության ադենաբեդուհին Դիգին Ռիմա Բողոսյանն ու անդամներ, Սուրբ Աստվածածին եկեղեցվող հոգևոր հովիվներն ու հոգապարծության ադենաբեդ Դիարզարեհ Մարկարյան։ Ներկա էին նաև վարժարանի ուսումնական և ձնողաօժանդակ մարմիններու անդամներ և ձնողներ։ Հանդիսավարներ վարժարանի հայագիտական բաժանմունքի պատասխանատու և արևելահայերեն լեզվի թասատու Դիարսարո Նազարյան։ Փանախոսներ վարժարանին 1987-ի շրջանավարտներեն Անդրե Մանսուրյան, որ այժմ Քերակույն թադարանի թադավոր է։ Ողջույնի խոսք արդասանեցին վարժարանի դնորեն Դիար Վասկեն Մադենյանն ու ազգային վարժարաններու խնամակալ մարմնի անդամ Դիգին Մագի Սարգսյանի։ Կատարվեցավ վկայականաց փաշխում, հանդես իր ավարդին հասավ առաջնորդ սրբազան հոր օրհնության խոսքով և աղոթքով։ Հետևինք հանդեսեն նկարահանված բաժիններու։ Շամլյան ազգային վարժարանի անունից ողջունում եմ ձեզ և բացված հայտարարում 8-րդ դասարանների վկայականների հանձնման հանդիսությունը։ Բարձր տրամադրությամբ համախմբվել ենք այս սրահում շնորհավորելու 8-րդ դասարանների մեր աշակերտուհիներին, որ ավարտելով իրենց նախապիսնակարգ ուսումնառությունը մուտք են գործում կրթական նոր հանգրվան։ 2 տարի առաջ համախմբվել էինք տոնելու մեր այս տղաների ու աղջիկների 6-րդ դասարանի ավարտական հանդիսությունը։ Իսկ այսօր հպարտությամբ արձանագրում ենք, որ մեր նույն տղաներն ու աղջիկները ավարտել են 8-րդ դասարանը և միասնաբար տոնում ենք նրանց այս հանգրվանի հաջողությունը։ Ինչքան արագորեն անցան այդ 2 տարիները։ Սիրելի աշակերտներ, անցնող տարեշրջանին ձեր ուսուցիչների առաջնորդությամբ դուք արձանագրեցիք կարևոր հաջողություններ կրթական զանազան բնագավառներում։ Այսօր ավարտական այս հանդիսությանը շնորհավորում ենք մեր աշակերտների ծնողներին իրենց ավագների հաջողության համար և մաղթում, որ առաջիկա տարիներին ներկա գտնվեն նրանց համալսարանական ու բարձրագույն կրթության ավարտական հանդիսություններին։ Եվ ձեզ սիրելի տղաներ ու աղջիկներ, իր խորոք սրտի ցանկանում եմ ամենայն հաջողություն և փայլուն ապագա կյանքի բոլոր հանգրվաններում։ Շնորհակալություն բոլորին։ Այսօր մեզ համար թե երջանիկ և թե հուզումներով լեցուն օր է։ Չափազանց երջանիկ ենք ուզվում մեզ, որ կարողացել ենք 8 տարիներից հետո հաջողությամբ այսօր ներկայանալ այստեղ և տոնել մեր շրջանավարտ լինելու հանդիսությունը։ Այնուամենայնիվ, այսօր հուզումներով լեցուն օր է մեզ համար, քանի որ 8 տարիներից հետո մեր երկրորդ տանը Շամլյան ազգային վարժարանում կրտվելուց, հայեցի դասյարակություն ստանալուց և ընկերական ջերմ մտնոլոր ստեղծելուց հետո պիտի հրաժեշտ ենք մեր վարժարանին և մեզ դասյարակած ուսուցիչ ուսուցչուհիներին։ Ես ևս նույն զգացումներով եմ այսօր կանգնած այստեղ։ Եվ ինչպես նշեցիր, Շամլյան վարժարանում անցնող 8 տարիները եղել են անմոռանալի տարիներ լեցուն հուշերով։ Անջնջելի հուշեր ապրեցինք, երբ 6-րդ դասարանում այցելեցինք Սակրամենտո բոլոր դասընկերուհիներով։ Եվ 3 օրվա այդ այցելության ընթացքում ծանոթացանք այս նահանգի կարևոր դեպքերի և պատմության մասին։ Մեզանից շատերը թե 6-րդ և թե 7-րդ դասարաններում առիթ ունեցանք այցելել մայրաքաղաք Վաշինգտոն, ուր ծանոթացանք և սովորեցինք Միացյալ Նահանգների պետական կառույցների մասին։ Սակայն այս բոլորի մեջ իր մասնավոր և չափազանց կարևոր դեր ունի
հայրենի կատարած 10 օրյա անմոռանալի մեր ուխտագնացությունը, որը լեցուներ հպարտության, ուրախության և ուսումնախարն տպավորություններով։ Մեր սրտերում ու հոգիներում անբաժան տեղ գտան Արարատը, Սուրբ Էջմիածինը, Սարդարապատը, Ծիծեռնակաբերդը, Սևանա լիճը, Գարնին, Գևարդը, բազմաթիվ հնադարյան վանքեր ու եկեղեցիներ և անշուշտ մայրաքաղաքների մայրաքաղաք Երևանը։ Այս բոլորի համար շնորհակալ ենք մեր վարժանի տնօրենության և մանավան մեր թանկագին ծնողներին, որոնց օգնությամբ և զոհաբերությամբ իրականացան երազային այս ուժերը։ Իմ խոսքը կիսատ պիտի մնար, եթե չանդրադառնայի մեծի տանը պիտի գյո, նորին Սուրբ Օձություն դեր Արամ Վեհախար հայրապետի մեր դպրոց կատարած օրինաբեր այցելությունը և մարզադաշտի հիմնորդեկը, ինչպես նաև այս տարվա ավարտին ազգային առաջնորդարան կատարած մեր այցելությունը և գերաշնոր սրբազան օր ձերան ստացած Սուրբ Աղոթությունը։ Վերջում իմ դասընկերուհիների կողմից հրաժեշտ տալով շնորհակալության հատուկ խոսք ունեմ ասելու մեր թանկագին ծնողներին, որ մեզ ուղարկեցին Շամունյան ազգային վարժարան, և մենք խոստանում ենք լինել ազնիվ, գիտակից և մեր ժողովրդի իրավունքներին պահանջատեր հայրենիներ։ Շնորհակալություն բոլորին։ Անունս Վահե Յակուբյան է, Շամլյան վարժարանի աշակերտ եղած եմ 8 տարի։ Կարծես 3 է, որ առաջին անգամ այս դպրոցը ներս մտա և առաջին վարգյան է, ըսկացի, որ հարազատ բարեկամներում և ընկերներում մեջ եմ կրելին։ Որպես աշակերտ, ամեն բան, ամենադեմ լավ չէր ընթանար, սակայն, երբ հարց մի ունենայի, գիտեի, որ կա մեկը, որում կգրնամ թիմել, ծավսս էլ, և այն ինձի կհոգար, երբ ծավերս կմեղներ։ Շատ ադեն բարեկամներ և ընկերներ կհարցնեին ինձի, թե ինչու հայկական դպրոց կերտաս, հոն միայն հայերեն կսորվիս, ախլերեն տկար կլա, երբ համալսարան երտաս։ Ես անան սկսեմ, Շամլյան դպրոցի մեջ ոչ միայն անանցավասար, այլ ավելի անգլերեն կսորվինք, ավելին կսորվինք մեր պապերին լեզուն, հայերենը, և կսորվինք մեր ասկային պատմությունը, գրոնքը, եթե մենք չսորվինք մեր լեզուն և մեր ասկի թանգակին անցյալը, ապա մենք կգործվինք։ Ազգային վարժարաններու խնամական մարմնի անունով ուրախությամբ ողջունեմ ձեր բոլորին ներկայությունը Շամլյան ազգային վարժարանի այս համավերջի հանդեսին։ Իսկ սրտեր շնորհավոր ենք 2011-2020-ական տարի շրջանի շրջանավարտները, որոնք Շամլյան ազգային վարժարանի նվիրական հարգինդակ իրենց միտքերը և հոգիները բացին ուսման և գիտության ու լիացան ազգային և արկային լսեմ արժեքներով։ It's a great day today and it's a very happy day and I'm very happy that I shared this with you. Today we honor our 2012 graduates who have successfully completed their academic requirements and are ready for the next phase of their lives. We know that this achievement will not be possible without your support, without your commitment and your sacrifices. We extend our utmost gratitude and thanks to our principal, Mr. Vasquez Bademian, and the faculty for their hard work and dedication. We also thank the school board who very diligently helped in the management of the school. And dear graduates, on behalf of the Board of Regents of Prelacy Armenian Schools, please accept our sincere congratulations for achieving one of the first major milestones in your life. Today's activity signals the beginning of a new era in your life. You will go into high school and have the best years of your educational experiences. But I'm sure you are very aware of the hard work and sacrifices your parents, your teachers, and the principals have made for you to be able to attend an Armenian school. They did all that so that besides learning sciences and languages and history, you could appreciate and know your Armenian heritage. Tuk statak asgayin hoki, Shamlyan protsenders. Tuk soletsak hayrelezun,
ծանոթացանք այս շաբաթին եւ մեր հայերեցին։ Ձեր բարդանությունն է, որ միշտ վառ պահեք ձեր աշխարհային ոգին եւ փոխացեք այն հաջորդ ծերունին։ Շնորհավորենք ձեզ եւ գմախտենք հաջողություն։ Դարձյալ մեր շնորհակալության եւ երախտագիտության խոսքը ուզենք փոխանցել մեր շատ սիրելի տնօրենին, պարոն Վանելյանին, փոխտնօրենին, Տիգին Կապրիելյանին եւ ուսուցչին Պարսկենի դադար։ Քնահատանքի մեր խոսքը նաեւ ուզենք փոխանցել նաեւ Բաժարանի ուսումնական մարմնին, պաշտոնեության, բարերարներուն եւ կամավորներուն, որոնք հավատքով ու նվիրումով առաջ կտանին մեր կրթական առաքելությունը։ Իսկ սիրելի ծնողներ, շնորհավորենք ձեզ, աչքերնի դրույս։ Եվ նաև գավութենք, որ մեր բարեխնամար աշխարհը սպասան որոշությունը միշտ մնա եւ անբալասը լավ մեր բաժանամերը ներս։ Շնորհակալություն։ Messages that I want you to know how much you ought to love and appreciate this school. And from everything that I've heard so far, I can tell that you do. And you should know that Shamlian Armenian School instills within you the foundation and the framework. It gives you the qualities, the characteristics that you need to be successful for the rest of your life, to achieve whatever it is that you hope to achieve in life. It gives you the work ethic and the sense of accountability to yourself that you will need to be successful. It sets the bar high, and it requires that you meet expectations. And if you don't, like I said, it holds you accountable. This school gives you those qualities that are so important in life, because after all, in life, we are all held accountable for what we do. And if we don't meet expectations, if we fall short of the bar that's been set, we will be held accountable. So I just want you to know that right now, as you sit here, you are prepared to achieve whatever it is that you hope to achieve. And whatever it is that you strive for, you can achieve that. And the other thing this school gives you, Urish Naveravaras, the Protzadari Sadzeziet, the Numan, Ankeruchuner, Boryar Hedunek, Imam, Haraberuchuner. Uzum to Kimanak, for Imamana, Lab Ankerner, for Yesunem, it's Ashkari Mech, Ethankerner, for Shamianum, and Hantipe, Hazarinar, Utsunum. Երեսներ դարյարաչ իմ ամենալավ ընկերներն են միջև այսօր եւ ուրիշ ընկերներ հանդիպել եմ մարդկանց հետ գործել եմ եւ դեր իրանց ընկեր եմ կարծում եմ ընկերներն են բայց ամենա ուժեղ կապը որ ես ունեմ նրանց հետ ավելի շատ եմ հանդիպել երրորդ դասարանից եւ դուք են նույնպես իրար հետ կնետ միջև ձեր կյանքի վերջները այդ իմ ուրիշ նվերաբարես դրոցիցեզի դվելա The other thing I want to talk to you about tonight is I want to let you know that whenever you reflect on your life and whenever you take inventory of where you are in life, it's been my experience that you will find that you are where you are in life based on the choices that you made. I urge you tonight to always make
good, smart choices. I suggest to you that life is nothing but a series of choices, and success hinges on you making good, smart decisions. You will constantly, repeatedly, regularly find yourself at a fork in the road, at a crossroads, where you can either make good decisions or poor decisions. And I can't stress enough how much it's important to make the right decisions. You may think you're young now, and you may think that your parents are the ones that make the decisions for you, but you need to know that soon enough the reins will be turned over to you. And while some things will remain out of your control, you should know that many things are absolutely within your control and hinge on you making the right, smart, good decision, using good judgment. The other message I have for you tonight is that while this graduation marks the end of junior high school, I want you to know that you are nowhere near the end of your educational career. I think the air just went out of the room. I think I just turned a collective sigh. While this diploma is a wonderful achievement and all the accolades that you receive tonight are well deserved, I want you to know that this is just the beginning for you. While you may consider it the most substantial achievement of your life so far, you should know that you have many substantial, wonderful achievements yet to come, because this school has prepared you for that. And I certainly won't take away from your evening, but I want you to know that this is only the beginning. I'm so pleased to see you tonight on the night of your junior high school graduation. But I want to hear from you after you graduate high school. And I want to see you after you graduate from your college or university. And I want to hear about you or read about you when you graduate and get an advanced degree, a doctorate, a master's degree, a law degree perhaps. Because that's what this school has instilled within you. And now it's yours to go out and get. Again, congratulations on your graduation tonight and on the wonderful accomplishments and the achievements that you have. But make a vow to yourself that this is only the beginning and that you have many great achievements yet to come. Good luck to you in your academic career, and good luck to you in the rest of your life. Shasha Persi. Ի շնորհավորե բոլորը ծերաճկլիս։ Իսկ ավես կնայնենք, որ դեսական այս դժվար օրերում դուք ձեր ամենակարևոր տրամակուսը, ձեր զավակները վստահեցաք մեր հոգածության, և գուսանք, որ մեր դրատրվածությունները արդարացուցին։ Եվ եթե որևէ ժամանակ ձեզ որևէ ցևի սրտեղություն պատճառեցինք, կխնդրեմ, որ ներողամի դնաք։ Դուք ձեր այս առարկով նաև ցույց տվեք, որ գավադակ հայտպրոցի առակելությանը։ Ձեր բոլորի բարձ կգավար։ Երկրորդ խոսքը սկերտա մեր ուսուցչական գազմին ու պաշտոնեության, որոնք ծառայեցին անձական նվիրումով և միջատիճանակ են ծառայել։ Հաճախ ենթարկվելով անարդար քննադատությանս, ասի ճիշտ է։ Իրենց ծախնդիր գործելակերպով անոնք սադարեցին վաճառանի վերելքին, հաջախտուն դալով նովասանքներու, որոնք անարդարը պատմում էին դնորելության ասին, միջ անոնց իսկական հերինակները մեր ուստիչները և պաշտոնյաներն էին։ Հետև ապար այսօր չեր մոնենք կողջունեմ ձեզ։ Բաժանման այս կաղում մեզի գմնա միան ձեզ շնորավորել և մաղտել նորանոր աջողություններ։ Շուտով պիտի աջախեք երկրորդական վարժարան և ապահամասարան, ձեր առաջ պիտի ցցվին նորանոր մարդահրավերներ։ Հաճախ գիշերներ պիտի ցցնեք ձեր կրկերուն և կոմպյուտերներուն առջև, պատրաստելով ձեր կրկությունները և բարդականությունները։ Գանցակայն այլ վտանգներ, մասնավոր ապահամասարանի մեջ, որոնց մեր պետք է հեռու մնաք, ինչպես Թադավոր Մանսուրյանը ասաց, «Make the right choices»։ Գապ պահեցեք իրագույթ, ասի կարևորը, ինչպես նաև մեզ հետ։ Մի անտեսեք ձեր ծնողներու խրատները, հավատացեք, որ ձեզ մի ավելի լավ կան կդնալուք։ Չդարվիք ողություններով և մի քալեք սխալ ճամբաները։ Հիշեցեք, «It is not cool to be stupid, it is cool to be smart»։ Վերջին անգամ լալով ձեզ ուղեմ խոսքս, ուզենք լսել ձեր լավ ուրերը,
Ձենք լսել, որ ավարտած եք համալսարաններ, դարձած եք հաջորդ մասնակիցներ։ Սակայն նույնքան ուրախ պիտի լինենք, երբ լսենք, որ կազմած եք լավ հայրենիքներ և եղած եք դիվար հայրեր ու հայրեր։ Իսկ ավելին, մեր ուրախությունը պիտի լինի սահման, երբ լսենք, որ գործունյա անդամները հայկական կազմակերպությունների մեջ լարանում բարձական, բարեսիրական, գրթական, քաղաքական, մշակութային կամ այլ։ Ծնողներ, քաչալերից եք, որ ձեր զավակները բաց կազմեն այս կառույցներում։ Կարևոր չէ, թե ինչ գույն ունի նահանգ, թե որ մեկ քեմպին կպատկանի, որովհետև հայրենասիրությունը այս բոլորին ավելի բարձր է։ Այս երեկո, քիչ առաջ լսեի պարոն տնօրենին, մեր ազգային բարձրաններու համավերջի վկայականացման վերջին հանդիսության է, որ ներկա գտնվեմ։ Եվ իսկապես իմ սիրտս ու հոգիս հոգեկան ծնծությամբ և հպարտությամբ լեցուն են, իդես 46 շնորհալի այս շրջանավարտ մեր թանգակին աշակերտներուն, որուն համար առաջին աչքի լույսը և շնորհավորանք գերթացեցի ծնողներ և մեծ ծնողներ, աչքերն իդ լույս, շնորհավորություններ, վարձքեր իդ կատար։ Եվ նույնքան շնորհավորանք և աչքի լույս մեր վարժարանի տնօրենին, պարոն Վազգեն Մադելյանին, փոխտնօրենուին, դիգին Ռիթա Գաբրիելյանին, գրթական մարմին, ուսուցիչներուն և բոլոր նվիրյալ ծառայողներուն մեր բարձրանին, բոլորին բարձրգատար և աչքերդի լույս։ Ես ձեր ասածները ձեզի պիտի հիշեցնեմ միայն այսօր, որպեսզի եթե եկեք մեր ասածները մոռնաք կամ մոռնալի կլաք, քոնե ձեր խոստացածները, ձեր խոստումները դուք ձեզի հետ տանիք մինչև ձեր կյանքին վերջը ձեզի հետ մնան։ Քիչ առաջ ես ուսի ու շով լսեցի ձեր խոսքերը սիրելի աշակերտներ։ Եվ դուք խոստացաք, ասիք, որ լավ անհատներ պիտի լաք, լավ հայեր պիտի լաք, և ազնիմ նկարագրող պիտի մնաք, քիդագից հայրենիքներ պիտի լաք, ես կավեցնեմ պատասխանատու և քիդագից հայրենիքներ, հայ ժողովրդի իրավունքներ ու պահանջադեր երիտասարդներ և հայրենիքներ, և ասիք, վկայեցիք, թե մեր վարժարանի մեջ սորվեցաք, թե հայերեն, և թե անգլերեն, թերևս տարբեր վարժարաններն ավելի լավ անգլերեն սորվեցաք, հետևաբար 100-100 հայ աշակերտ եղաք, 100-100 այս երկրի ամերիկյանի դեպ քաղաքացի աշակերտ եղաք, և խոստացաք մեր վավերուն չահը վարպահել, և մանավանդ խոստացաք այդ չահը հաջոր ծերուններուն հանցնել, և ձեր զավակներն հայ վարժարան դրգել։ Այս բոլորը պիտի հիշեք աշակերտներ, և երբ երբեք պիտի հիշեք, ուրեմն այս վարժարանը լավ գործ է, մեր վարժարանները լավ առաքելության մեջ են, և ես միմյան պիտի աղոթեմ և մաղթեմ, որ ձեր ճակատին վրա գրված են երկու հարեր, որ ես կտեսնեմ շնորհալի հայրենիներ, Աստված ձեր շնորհքի մեջ վարել միշտ, Աստված ձեր հայրության մեջ միշտ անխախ պահեցես, նոր շրջանակ միջնակցրել աշակերտներ, նոր փորձեր, նոր փորձառություններ, Աստված մի արասեն, նոր փորձություններ պիտի հանդիպին, բայց միշտ հիշեցեք, որ ձեր ընդրություններում մեջ լավ պիտի ընտրեք։ Այդ մասին շեշտեք արդեն թատավորնալ, եթե երբեք լավ և օգտակար ընդրություններ ունենաք, նախտուք հպարտ կլաք ձեզմով, ապա ձեր ծնողները հպարտ և ապահով կլան ձեզմով, և ապա մեր եկեղեցին և մեր ազգը միշտ հպարտ կլան, և այս բոլոր հպարտության մեջ մենք խանձարուված և ծրարված պիտի գտնենք ձեր ծնողների զողության անոնց սիրույն արդարայությունը, որ բոլորի սկսե օրդյալ լան մեր հայրենիները, որոնք կհավատան այդ դպրոցի առաքելության, որոնք մեր զավակները կանցնեն այդ դպրոցին, և մեր հայ նվիրյալ դասերակներ ենց պատասխանատության բարձր քիդակցության գշարունակին իրենց առաքելությունը։ Շնորհավորություններ, օրդյան դաքսների աշակերտներ, և բոլորից աչքերից, Աստված բոլորից է, և բարձրաց շնորհավորություն։
Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցու Պատանիներու Ամառնային Ջամփարը դեղի պիտի ունենա Հարաչիկա Գիրագի 8 հուլիսեն մինչև 5-7 12 հուլիս։ Գրոնաթաստի Արաքչական Հայդակրով գազմագերբված ջամփարը նախաձեռնությունն է Եկեղեցու հոգևոր հովիվին եւ հոգապարծության։ Փանագումին մասնակցող պատանիները պիտի հետևին գրոնական դասավանդությանց եւ առիթը պիտի ունենան գադարելու արդաթասարանային ինչպես նաեւ ցերային աշխատանքներ։ Հավելյալ տեղեկություններ ստանալու համար հերացայնել Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցու գրասենյակը։ Հերացայնի թիվն է 559-486-1141։ Մանտեբելոյի Սուրբ Խաչմայր Տաճարի հովիվներուն եւ հոգապարծության հովանավորությամբ եւ 28-րդ դարին ըլալով կգազմագերբվի երիտասարդաց խմբագի ամառնային քեմփ Shining Light փանագումը, որտեղի կունենա Angeles Oaks շրջանի փանագավայրին մեջ եւ գտեվե մեկ շաբաթ՝ Գիրագի հուլիս 15-ին մինչեւ շաբաթ 21 հուլիս։ Մասնակցողները իրենց պատասխանատուներուն ցուցմունքներով պիտի հետևին գրոնական դասավանդությանց, ինչպես նաև Սուրբ Քրային ընթերցումներու եւ շարականներու ուսուցումներու։ Փանագումին մասնակցող երիտասարդները առիթը պիտի ունենան կատարելու արդաթասարանային, ինչպես նաև ցերային աշխատանքներ։ Հավելյալ տեղեկություններ ստանալու համար հերացայնել Մանտեբելոյի Սուրբ Խաչմայր Տաճարի գրասենյակը։ Հերացայնի թիվն է 3-2-3-7-27-11-13։ Մեծիդան ընկիլիգիո կաթողիկոսության տեղեկատվական գրասենյակեն ստացած ենք հետևյալ տեղեկությունը. Երկու ամսվան ընթացքին երկրորդ անգամ ըլլալով թրքական արփանյագային պատկերասպյուրի գայանմը թիմած է նորին սուրբոզություն դերդեր Արամ առաջին կաթողիկոսին հարցազրույցը ունենալու համար։ Անցյալին վեհապար հայրապետը մերժած էր ընթացք տալ նմանօրինակ առաջարկիմը։ Այս անգամ առաջարկը ցկված է անպատասխան։ Կշեշտվի, որ նման առաջարկ կմերժվի այնքան ադեն, որ Թուրքիա չէ ջանչցած հայկական ցեղասպանությունը և հադություն չէ կատարած հայ ժողովրդին։ Այսպիսով գավարդենք լուրերու բաժինը։
ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Պետրոս Արաքյալի կրած առաջին ընդհանրական նամակի 4-րդ գլուխի 8-րդ համարով, որ գսե. «Ամեն բանի առաջ սրտանց սեր ունեցեք իրարու հանդեպ, որովհետև սերը պատճառ գլա, որ ձեր բազմաթիվ մեղքերը ներվին»։ Սիրելիներ, ցեզի կմաղթենք բարիքներով լեցուն շաբաթը։ Աստված բոլորիս հետ, մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն.